Եվ երկոց մեկնություն ութ, մերձավորիմ, քեզ նմանեցրի իմ երիվարներին, փառավոնի կարգի մեջ։ Ինչ է մերձավորը, նախ որ աստվածությամբ մերձ է ամեն ինչի, ինչպես ասում է մարգարեն, ես մերձավոր աստված եմ, Երեմիա 23:23։ Երկրորդ, մերձ եղավ մեզ և կցորդվեց արյան, և մարմնի, տես Եբրայեցիներին 2:14։ Իսկ մեր կողմից նախ որ աստծո պատկերն ենք, երկրորդ որ անդամներ և ազգակիցներ ենք, Տաթևացի։ Հարսին նմանեցնում է փառավոնի կարգին լծված զորավոր երիվարներին, որոնք փեսայինն են։ Նրանք փառավոնի կողմից բռնությամբ վարվեցին, մինչև նրան իր կարգերով հանդերձ ծովի մեջ ընկղմեցին, և հարսը հաղթող դարձավ թշնամու վրա։ Համաձայն յուսացու մեկնության, Աստված իր հրեշտակներին հրեղեն կարգերը, որոնցով բարձրացրեց Եղիային, ուղարկեց և կործանեց փառավոնի կարգերը, առավելապես այդ հրեղեն երիվարներին է նմանեցնում հարսին։ Որոգինեսը հրեական ձիերով լծված եթանոսական կարգի մեջ տեսնում է քրիստոնեական եկեղեցու ժառանգաբանությունը։ Հրեաններից և հեթանոսներից վայելչացած եկեղեցին զորացավ և իր վրա գրեց մարմնացյալ բանին։ Ըստ նյուսացու, նմանվել եգիպտական կարգերը ընկղմող ձիերուն նշանակում է խորհրդական ջրով ազատվել հակառամարտ չարի ծառայությունից։ Բոլոր եգիպտական խորհուրդները, այլազգի չարությունները և մեղքերը ջրի մեջ թողնելով մաքուր վեր ելնել։ Այսպիսինն է արժանանում մարմնացյալ բանի վրա կրելու մկրտությունը։ Ձին մարդկային բնությունն է, որը Աստծո արարչության կատարյալ եզրափակումն է, Աստծո հանգստարանը, բնակարանը և տաճարը։ Մարդը հեռացավ արարչից և սկսեց կառավարվել Սատանայից կամ փառավոնից, սակայն Տերը իր խաչով ընկղմեց Սատանային և հաստատեց Սուրբ եկեղեցին, այսինքն իր ձի հանգիստը, Նարեկացի, Տաթևացի։